Ասսոպարին ու պարլուս գյունեցին է ճան։ Ճիշտ է, ես խաբար պեզիկ տեղա չեմ, բայց ձեզի մեր բան եմ բտիսեմ։ Լավ լսեք, էսօր Գյումրի քաղաքում մի հատ չտեսնված անձնավորության ծնունդ է, անունն էլ Արձոն Թումանյան է։ Ես կուզեմ, որ իրա ծնունդը շնորհավորեմ։ Արձոն ջան, իսկ սրտե, ախպեր ջան, շնորհավորում եմ ցավդ տանին։ Թող քո նմանները մեր Գյումրի քաղաքում շատ եղնին։ Դու ինչի որ հասել ես, քո շնորհքի, քո աշխատասիրության շնորհիվ ես հասել ցավդ տանին։ Աստված օջախդ շեն պահի, կյանքում վադոր չունենաս, ժողովուրդ հա չմոռանաք, ով տեսավ Արձոմին, թող իսկ սրտե շնորհավորեմ։ Այսպես տղա է, ես էլ ցավը տանեմ։ Արձոն Թումանյան, մեր ազգի լավագույն տղեկից, մեր լավ ընկերներից, հայրենասեր, բարեգործ, այսօր քո ծննդյան տոնն է, ախպերս, հատուկ շնորհավորանքներ իմ կողմից, իմ ընկերների կողմից, Սոճի լավ ախպերների կողմից, քանի որ այսօր Սոճիում եմ, ցավը տանեմ, ծնունդը շնորհավոր լինի, լինես ուրախ, առողջ, բախտավոր, միշտ սիրված բոլորիս կողմից, ազգի կողմից սիրված, ոնց որ կաս դես մնաց, ցավը տանեմ։ Շնորհավոր տարեդարձ, Արձոն ջան։ Սիրելի Արձոն Թումանյան ջան, շնորհավորում եմ ձեր ծննդյան տարեդարձը, ցանկանում եմ ձեզ անսահման առողջություն, ցանկանում եմ ուժ և եռանդ, որպեսզի կարողանաք ստեղծել նոր և նոր նախագծեր, ինչը շատ գնահատված է Գյումրիում, ես գիտեմ։ Ձեզ շատ-շատ սիրում եմ, համբուրում եմ, կարոտում եմ Сидней, дорогой Артём, поздравляю тебя с днём рождения и желаю тебе всех благ, процветания, успехов, всего самого-самого лучшего. Артём, Мураном, я поздравляю с этим прекрасным праздником. С днём рождения, дорогой. В этот сокровенный вечер, как написал наш Туманян, чтобы в моей жизни было всё кайфово. Կալիֆորնիայից, Լոս Անջելեսից, բոլոր մեր հայ ընկերներին, տանիքի, հայության կողմից ուզում եմ շնորհավորել մեծասիրտ Արձոն Թումանյանին, ցանկանալով իրեն երկար կյանք, միշտ եղել ես իրոք հզոր գյումրահայ, միշտ մնաս այդ ձև մեր բոլորի կողքին, մեր հայության կողքին, շատ հպարտ եմ քեզանով։ I love you very much, happy, happy 45th birthday, և ամենալավ բարիքները, մեր նահանգից դեպի մեր Հայաստան և ուղիղ Գյումրի քո հասնիք ես, love you, bye-bye. Արձոն ջան, Մերնեմ ջանի, ծնունդը շնորհավոր, ցավը տանեմ, քեզ ցանկանում եք ամենալավ լավն ու բարին, երջանկություն, առողջություն, ինչ նպատակ ունես, թող բոլոր նպատակները իրականանա, կանեշնը, ջեր բարևներ Սոչից, ամբողջ Լեննականին, ցանկանում եմ ամենալավ լավն ու բարին, ծնունդը շնորհավոր, ծնունդ ջան. Дорогой Артём, я вас поздравляю с днём рождения, долгих-долгих лет вам жизни, процветания вашей семье, вашим детям, успехов в работе и всего-всего самого наилучшего. С днём рождения вашего. Артём Туманян джан, шнуравурум ем кутянын джан артив, ев нуин пес нянум ем ним махтанкнерин, ним зинаги дзинкернере, цанканум ем кес каджа аропчицун ев ярчангутин нора нора, հաղթանակներ քո կյանքում թող լինի, դու մեր հպարտ աղբերն ես։ Այսօր սեպտեմբերի 29-ին իմ շատ սիրելի Արձոն Թումանյանի ծնունդն է, ծնունդը շնորհավոր, իսկական գյումրեցի, իսկական հայ, քեզ երկար տարիների կյանք եմ ցանկանում մեր սիրելի գյումրեցիների հետ, որ միշտ բոլորը կարիք ընդունեն, իսկական գյումրեցի, միշտ գյումրեցու կողքի, ծնունդը շնորհավոր։ Մեր սիրելի Արձոն Թումանյան ջան, իսրդե, շնորհավորում եմ քո ծննդյանը 45-ամյակը հերավոր Գերմանիայից։ Ցանկանում ենք առողջություն, երկար տարիների կյանք, միշտ դու խոհ մնաս, միշտ իմացել ենք քո աշխատանքների մասին ու միշտ հպարտանում ենք քեզանով, մեծատարով գյումրեցին, ծնունդը շնորհավոր։ Ну что ж, дорогой Артём Джан, мы поздравляем вас с вашим днём рождения в Сочи. Все мы поздравляем. Желаем, конечно же, вам крепкого здоровья, благополучия, богатырского здоровья. Будьте счастливы. Поздравляем с днём рождения! Барам я шат сивели, ингер Артём Туманян Джан. Эрравор пельгайт, шнурравор умин, цементяна толва, табатитам. Сангану мин кези, ерчан кутюн, առողջություն ընտանիքի հետ միասին։ Դու կարող էիր աղբեր ջան գայր ուրիշ երկիր ապրեիր, բնախնդրեցիր մեր քաղաք Գյումրին ու մնացիր Գյումրին, համաձայն ես, համ էլ ապրեցին շատ էր, ծնունդը չնավոր, աղբեր ջան, լավ է։ Наш дорогой и любимый Артём Туманян, от имени большинства армян и от себя лично поздравляю тебя с твоим 45-летием, желаю тебе быть здоровым и всегда при любых обстоятельствах счастливым вместе с твоей замечательной семьёй.
ты из тех единственных армян, который никогда не покидал свою родину и свой любимый город. Вдали мы всегда наблюдаем, видим, радуемся и гордимся тобой. Артём, только вперед и еще раз с днем рождения. Սիրելի Արտյոմ Թումանյանջան, իմ անունից և դու ապսե քաղաքի հայերի անունից շնորհավորում ենք քեզ, եղբայր. Քո տեսակի մարդիկ մեր հայերի նամանավան գյումրեցիների թիգունքից անպագա սեղն են, շնորհավոր. Լինելով ազատամարդիկ, կոչ եմ անում բոլոր մարզական ընկերներիս, միանան իմ մաղթանքներին և շնորհավորում ենք Արտյոմ Թումանյանի ծննդյան տապակցությամբ. Ծնունդը շնորհավոր, ախպերս, քանի որ երկար տարիներ միշտ գտնվել ես թե զոհվածների, հարազատների կողքին, թե մասնակիցներին, շատ մեծ բաներ ես արել. Ծնունդը շնորհավոր, ախպերս. Արտյոմ, поздравляем тебя с днём рождения. Будь здоров, любим и счастлив. Сегодня, завтра и всегда. Артём, тебя поздравляем. Желаем счастливой судьбы, чтоб радости не было края, с фортуной всегда ты живи. Чтоб радости не было края, с фортуной всегда ты живи.